Անտավան, ինչպես կբացադրեք վերջին կադրային փոփոխությունները կապված փոխտնօրենի հետ։ Որոշակի դժգոհություններ էին առաջացել, որ հանրապետական կուսակցությունից երիտասարդ Արմեն Աշոտյանի հետ լավ փոխհարաբերություններ ունեցող երիտասարդի եք նշանակել փոխտնօրեն, փոխարենը պաշտոնից հանելով Լոմոնոսովի համալսարանն ավարտած գիտնական Պարուիշ Կոմիտեանին։ Նախ ներկայացնեմ, որ Բուհը ապակուսակցականացված կառույց է, և կուսակցությունը այստեղ դեռ չի խաղում։ Պարոն Աշոտյանն անխնդրում եմ չորովել, որտեղ ինչքան ինձ գիտեմ, ոչ մի հարաբերություն գոյություն չունի նորանշանակ փոխտրան Առաքելյան Արմանի և նախարար պարոն Աշոտյանի միջև։ Հաճույքը կասեմ, որ եթե պարոն Գոմտյանի մասին, ոչ թե Լոմոնոսովի համալսարանը ավարտել, Գյումրու մանկավարժական ինստիտուտը և բավական ուշ դարձել է գիտությունների տեխնատոն։ Անդրադառնամ, թե ինչպես է տեղի ունեցել Առաքելյան Արմանի նշանավորումը։ Մեր մասնակցությունը ի տարբերություն Հայաստանից շատ-շատ քույրի յուրաքանչյուր տարի, նույնիսկ այս տարին, երբ գիտեք ուսանողների թիվն է կրճատվում, բոլորը մի շարք ֆինանսատեսական խնդիրների առաջ են կանգնում, ամեն տարի մեր ուսանողների թիվը ավելանում է միջինում 10-15%-ով, ավելանում է աշխատողների թիվը, դասախոսների թիվը և հատկապես որակական կազմը՝ պրոֆեսորներ, դոկտորներ, դոցենտներ և պատական չի, որ շուտ 8 դասախոսներ մենք Երևանյան լավագույն մասնագետներ ենք հրավիրել, որը շատ բարձրացնում է մեր վարկանիշը, հենց դա հիմնական պատճառներից մեկն է, որ մեր մոտ ուսանողների թիվը անընդհատ աճում է։ Եվ ամենակարևորը, մեր բուհում դասախոսները Հայաստանյան բուհական համակարգի ամենաբարձր աշխատավարձն են ստանում։ Ասենք, օրինակի համար ասենք, ամբյունի վարիչ պրո 400 000, ազատ պրոֆեսոր 250 000 դրամ և այլն։ Ուրեմն, քանի որ մեր մագիստրատուրան անդադաճում է և իմ երկու փոխտնօրենն են ոչ տնտեսագետներ են, ես հրավիրել եմ մեր գերազանցիկ շրջանավարտ, ոսկի մեդալով դպրոցն ավարտած, շատ երիտասարդ տարիքում 26 տարեկանում գիտությունների տեխնատու դարձած մեր դասախոսին, որը մեր շրջանավարտն է եղել, այսինքն լավ ճանաչում է, ես եմ առաջարկել, որպեսզի նա փոխտնօրեն դառնա և կարողանա կոորդինացնել մագիստրատուրայի աշխատանքները, որը իմ կարծիքով ոչ միայն մեր բուհում, այլև շատ բուհերում հանդիսանում է բուհական համակարգի թույլ օղակներից մեկը։ Իսկ ինչ մնում է փոխարինմանը, քանի որ պարոն Գոմտյանը տնտեսագետ չի և կանոնադրությամբ էր նախատեսված էր, որ մենք չենք կարող ասենք երկուսից ավել ունենալ, դրա համար առաջարկել եմ դեկանի պաշտոնը։ Եվ նա տեղափոխվել է դեկանի պաշտոն և ասել, որ աշխատավարձի կողմից ընդամենը 10,000 դրամ են կազմել տեղակալից դեկան դառնալու կարգավորությամբ։ Ուրիշ ոչ մի փոփոխություն, մնացած բոլոր արդյունքները, որ տվել էր ուղը փոխտնօրենին, նույնը ինքն ունի դեկանի ֆունկցիաները կատարելու ընթացքում։ Փաստորեն, այստեղ կուսակցությունը որևէ դեր չի կատարում։ Կուսակցությունը ոչ մի դեր չի կատարում և չի էլ կարող կատարել, քանի որ բուհը ապակուսակցականացված կառույց է։ Որովհետև նման մի բողոք էլ է հնչել, թե հավաքարարներից սկսած այստեղ հանրապետականացնում են։ Ուրեմն, ես կարող եմ փաստերով խոսել, ասեմ, որ ոչ մի ուսանող իմ իմացած հանրապետական կուսակցության անդամ չի, ոչ մի ուսանող։ Իսկ դասախոսներից իհարկե աշխատանքից հետո ազատ է և իմ կարծիքով մենք շուտ 80 դասախոս ունենք, կարող է 7-8-ը, այսինքն 80 աշխատողից կարող է 7-8-ը հանրապետական կուսակցության անդամ լինի, կարող է բարգավաճի ավելի շատ անդամ լինի, ասենք քան հանրապետականի, կամ դաշնակցական ավելի շատ լինի, քան հանրապետականի, ես իհարկե չեմ դիաբետի մեր թեմերին, բայց հանրապետական 7-8 ոչ ավել մենք աշխատողներ ունենք, 80 աշխատողից։ Նաև հնչել է նման մի փողոքել, որ նոր փոխտնօրենը բանակում չի ծառայել, սա… Չի ասած, այդպիսի պահանջ չի դրվում, որ փոխտնօրենը անպայման բանակում ծառայել, ես ինքս բանակում չեմ ծառայել, բայց լրիվ օրինական, ես ավարտել եմ գերազանցության դիպլոմով համալսարան, 3 համալսարաններ, անվանական թոշակառու, միանգամից նպատակային ասպիրանտուրա, 26 տարեկանում պաշտպանել եմ և բանակը, այսպես ասած, ոչ թե շրջանցել եմ, օրենքով չի նախատեսված եղել իմ կատեգորիայի մարդկանց համար։ Այսինքն զուտ կազմակերպչական ավելի, հա, կազմակերպչական բնույթի փոփոխություն է դա եղել, ես ուզեցել եմ ուժեղացնել մեր
մագիստրատուրայի վարկանիշը եւ իհարկե դա էլ պատճառը որ այսօր մենք Երևանյան բոլորը մագիստրատուրայի ծրագրի պլանը չենք կատարում իսկ մենք հաջողությամբ կատարում ենք համարյա մենք այդքան մագիստրանտ ենք ընդունում ասենք 90 մագիստրանտ ենք ընդունել 110 բակալավրատ պատկերացնում եք այդպիսի բուժ կա Հայաստանում որ մագիստրանտների թիվը համարյա նույնն է լինի ինչ որ բակալավրատ չկա համարյա Հայաստանում այդպիսի բուժ այդպիսի համասարան չկա։ Իսկ խորհրդակցել եք մյուս աշխատակիցների հետ նշանակում կատարելիս։ Իհարկե, ես խորհրդինիստ եմ հրավերը, խորհրդինիստ եմ քննարկել ենք հարցի հետ, եղել են նաև դեմ, ասել են կարել էր սկզբից ուրիշ պաշտոն հետանալ, բայց ես համոզված եմ եղել, որ ինքը կարող է կատարել այդ պարտականությունները, դե ասում բավական է ոսկե մեդալ, գերազանցային դիպլոմ, 26 տարեկանում պաշտպանել, այդ բոլոր ցուցանիշներն որ ոչ մեկը չունի կամ կարող է մեկ երկուսը ունենալ։ Քանի տարի աշխատում է այստեղ Արման Առաքելյանը։ Դե այստեղ ավարտել չէ աշխատել։ Քանի տարեկան է հիմա։ Հիմա ինքը կլինի, ես ասեմ, եթե ինքը ավարտել է փաստորեն 2002 թվականին 22, ասենք 33-34 տարի։ Ասենք այն դա արդեն նորմալ։ Հա։ Համաձայնում եք որ Նիդերլանդների արտաքին գործերի նախարարը 28 տարի է, օրինակ։ Կամ մենք վարչապետներն ենք, որ 33 տարեկանով վարչապետ են դարձել։ Ինչի մասն է խոսքը։ Այսքան նեղանալու խնդիր այստեղ չպիտի լինի։ Եվ հետո ճիշտ ասած նաև այսպիսի բան խոսում։ Խոշոր գիտնականը եւ այլ ճիշտ ասած մենք հայերս կոնկրետ ես տնտեսագիտներ վերաբերում մենք շատ համեստ պետք է լինենք, որովհետեւ հայկական տնտեսագետները դեռևս միջազգային ճանաչում չեն ստացել։ Մենք մեզ գիտնական, այսպես ասած, մի քիչ ոնց ուրիշ ձևով պետք է արդարվենք, մենք տնտեսագետներ ենք, բայց գիտնականը մի քիչ բարձրագույն կոչում են մեր համար։ Չնայած միայն վերջի տարում ես 8 միջազգային գիտաժողովների, ամերիկան և եվրոպայի 8 հոդվածներ եմ հրապարակել, բայց դա ես ամաչում ասել, որ ես գիտնական եմ։ Անարդարացի մոտեցում չի։ Դե չգիտեմ, ամեն դեպքում ես որ համեմատում եմ ասեմ գերմանական, ամերիկյան, անգլիական տնտեսագետներ հետ ճիշտ ասած ես ինձ մի քիչ վատ եմ զգում։ Մենք մեծ տարբերություն կա կոնկրետ իմ եւ իրենց միջեւ։ Նու լավագույններ միջեւ կար, ես մի քիչ չեմ վերցնում։ Շատ շնորհակալ եմ։